Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 22 Վարժություն 133 Կարմիր կետերից յուրաքանչյուրին համապատասխանող թվից հանիր 3 եւ կազմիր հավասարություն Օրինակը տրված է 5-ի ցանած 3 Պատասխանները դուք կգրեք Իդեպ բազմիցս նշում եք թե ինչու պատասխանները չեմ ասում որովհետեւ ցանկանում եմ որ դուք կատարեք անձամբ գործողությունները եւ սովորեք Այլ ոչ թե միայն արտագրեք 27-ի ցանած 3 35-ի ցանած 3 47-ի ցանած 3 64-ի ցանած 3 83-ի ցանած 3 Վարժություն 134 Համեմատիր Համեմատելու համար նախ պետք է կատարենք գործողությունները եւ իմանանք պատասխանները ապա նոր միայն դնենք մեծի փոքրի կամ հավասարման նշան Օրինակ 5-ին գումարած 50 հավասար է 55 59-ից հանած 5 հավասար է 54 55-ը մեծ է 54-ից Մյուս օրինակները կկատարեք ինքնուրույն Վարժություն 135 Ով է վաստակել ամենաշատ միավորը Աննան, Անին ու Սոնան մասնակցեցին շաշկու մրցույթին Աննան վաստակեց 24 միավոր Անին Աննայից 3 միավորով պակաս Սոնան վաստակեց Աննայից 2 միավորով ավելի։ Արագ պատասխանելու համար լրացրու աղյուսակը։ Անիի միավորը գտնելու համար պետք է 24-ից հանենք 3։ Իսկ Սոնայի միավորը գտնելու համար պետք է 24-ին գումարենք 2։ Վարժություն 136։ Վերականգնիր հավասարությունը։ 28-ը հավասար է 20-ին գումարած 3, հանած 2, գումարած 7։ 44-ը հավասար է 44-ից հանած 4 գումարած 5 հանած 1 60-ից հանած 20 գումարած 50 հավասար է 90 50-ից հանած 20 գումարած 30 հավասար է 60 Վարժություն 137 Կարդա տրված թվերից յուրաքանչյուրը եւ ասա այդ թվի նախորդ ու հաջորդ թվերը 5 5 թվի նախորդ թիվը 4-ն է, հաջորդը 6-ը։ 15-ի նախորդ թիվը 14-ն է, հաջորդը 16-ը։ 21-ի նախորդ թիվը 20-ն է, հաջորդը 22-ը։ 39-ի նախորդ թիվը 38-ն է, հաջորդը 40-ը։ 40-ի նախորդ թիվը 39-ն է, հաջորդը 41-ը։ Վարժություն 138։ Ասա տրված թվից 1-ով մեծ եւ 1-ով փոքր թվերը։ Ունենք 5, 15, 26, 38, 9. Մեկով փոքր թիվը դրանց նախորդ թվերն են 5-ի համար 4-ը, 15-ի համար 14-ը, 26-ի համար 25-ը, 38-ի համար 37-ը և 9-ի համար 8-ը. Իսկ մեկով մեծ թվերը 5-ի համար 6-ը, 15-ի համար 16-ը, 26-ի համար 27-ը, 38-ի համար 39-ը, 9-ի համար 10-ը.